թե ինչպես կոբրան խայտեց շոուի ժամանակ իր խնամողին։ Բայց մինչև այդ եկեք խոսենք Եգիպտոս հորդանան խմբային տուրի վերջին սաֆարի էքսկուրսիայի մասին։ Սաֆարի դեր հնարավոր է շատ տեղերում տեսնեք, բայց այսպիսի գժանոց թույն սաֆարի Սպոյի հետ կարող է կազմակերպել միայն Miracle Tour and Traveler. Ահա եւ Miracle Tour and Traveler-ի կողմից կազմակերպած Սպոյի հետ դեպի Եգիպտոս հորդանան խմբային տուրի ամենաթույն էքսկուրսիան Սաֆարին կայացած է, մենք խմբով հենց հիմա Եգիպտոսի անապատներում ենք եւ Սաֆարի կպատրոցի կլներով գնում ենք դեպի ամենահետաքրքիր արաբական շոու ծրագիրը նայելու։ Այո, բոլորի տրամադրությունը պարզապես հիանալի է եւ իրոք կպատրոցի կլներով անապատում դրայվը պարզապես աներևակայելի հաճույք է։ Ահա այսպես այցելում ենք բիդուինների ճամբար, իսկ հետո ուղևորվում անապատի ամենակենտրոնը, որտեղ եւ մեզ սպասում էր արաբական գիշերներ շոու ծրագիրը։ Այսենց են ասում Miracle Tour and Traveler-ի Սպոյի հետ խմբային տուրերը Սաֆարիի անապատի մեջտեղում մի լավ քեֆ ուրախությունով։ Եվ սկսվում է գժանոց շոու ծրագիր, անապատի կրակների արքան փայլում է բեմի վրա, իսկ հետո նույն կրակներով տրյուկը կատարում է մեր խմբի մասնակիցների հետ։ Դե իհարկե հանդես է գալիս գեղեցկուհի արաբուհին, այնուհետև դերվիշի հերթն է, իդեպ դերվիշը նկատելով մոտենում է մեր խմբային տուրին և սկսում հատուկ մեր սեղանի մոտ ելույթ ունենալ։ Իսկ հիմա ամենասարսափելին կոբրաների ելույթը, որը բոլորին սարսեցրել էր, իդեպ հենց այս շոուի ժամանակ կոբրան խայթում է իր իսկ վարժեսնողին, բարեբախտաբար ոչ մի լուրջ բան տեղի չունեցավ։ Ահա իսկ վերջում մի լավ քեֆ ենք անում եւ այսպես էլ ավարտում ենք մեր հեքիաթային Եգիպտոս հորդանան խմբակային տուրը։